Mayr Həyəstanı. Շնորհակալություն է հայտնում ձեզ 2023 թվականի ավական ընտրություններում մեծ վստահության քվետալու համար։ Մենք ձեր յուրաքանչյուր քվեն շատ բարձր ենք գնահատում եւ նա պարտավորել է մեզ, եւ հենց այդ պարտավորությունն ու պատասխանատվությունն է, որ այսօր մենք նորից ձեր կողքին ենք, ձեզ իրազեկում ենք, տեղեկացնում ենք, որ 25 թվականի հունվարի 1-ից ուղևարձը շուրջ 3 անգամ արդեն թանկացված է, բայց Մայր Հայաստանը առաջարկում է հիմնավոր փաստարկներով առաջարկում է ուղևորավարձը թողնել ամփոփող, ավելին կեսաթոշակառուների եւ հաշվանդամություն ունեցող քաղաքացիների համար սահմանել անվճար երթևեկելու հնարավորություն։ Սիրելի Դավիթ Աշենցիներ, դուք տեսնում եք, որ Երևանը խցանումներով լի է, դուք տեսնում եք, որ Երևանը կանաչապատ տարածքներից գնալով ավելի է զրկվում, փոխարենը ավելանում են բետոնյա տարածքները, դուք տեսնում եք, որ Երևանում օդի աղտոտվածությունն է արդեն հաղթահարել բոլոր թույլատրելի մակարդակները, իսկ սրանք անհետևանք չեն, սրա հետևանքով է, որ բոլորս ունենք տարբեր հիվանդություններ, օգնացություն եւ այլն։ Իսկ այս ամենը գալիս է նրանից, որ իշխանությունները կոմպետենտ չեն, իշխանությունները ոչ թե քաղաքացիների կյանքն են փորձում բարելավել, այլ կարողացել են 2018-ից մինչ այսօր հաղթահարել աղքատությունը իրենց եւ գրպաններում եւ ուղեղներում, դարձել են անհասանելի քաղաքացիների համար։ Ասնեմ, եղեք ինքները ձեզ հետ եւ ասեք, թե քանի պաշտոնյայի եք կարողացել հանդիպել, ձեր խնդիրների ժամանակ քանի պաշտոնյայի դուր եք ծեծել, որ կարողացել են լուծել ձեր խնդիրները։ Ձեր խնդիրների հետ մնում եք մենակ, Մայր Հայաստան խմբակցության անդամներն են, որ ձեր կողքին են, սատարում են ձեզ, փորձում են այդ խնդիրները բարձրաձայնել, եւ ամռանը, եւ ձմռանը, եւ անձրևի ժամանակ ձեզ հետ են եւ փորձում են այդ ամենը իրականություն դարձնել ու այսօրվա չինովնիկներին պարտավորեցնել իրենց լիազորությունների շրջանակում գործել, գոնե իշա ձեզ։